ինչու իմ տպավորությունը այնպիսին էր, որ մենք պարտվում ենք։ Ես չէի տեսնում նորմալ կառավարում բանակի, ուղղակի չկար։ Որովհետև մինչև այդ այնպիսի փոփոխություններ էր կատարվել հրամանատարական կազմում եւ առանցքային պաշտոններում նշանակվել են մարդիկ, որոնց հագով չէր այս պատերազմը։ Սա ակնհայտ երևում էր։ Իսկ կադրային քաղաքականությունը հետևյալն էր, ինքը չէր վստահում բանակին եւ ուզում էր բանակում կարևոր պաշտոնների վրա ունենալ լոյալ մարդկանց։ Իսկ լոյալ գեներալը կամ լոյալ բարձրաստիճան սպա միշտ չի որ այն սպան է, որը ունի բավարար հմտություններ պատերազմում հաղթանակ ունենալու։